Երկիր Գուրգեն Դաբաղյանի զոքան չէ Անին, ով բավականին հայտնի է Instagram-յան հարթակում։ Story հատվածում տեսանյութ հրապարակել ցույց տալով, թե ինչպես է ժամանակ անցկացնում լողավազանում անցկացվող ծննդյան տարեդարձին։ Անի հետ է նաև իր քույրը դուստրն ու Թորնիկը։ Նշենք, որ Գուրգեն Դաբաղյանի զոքանչը Անին համացանցում մեծ քննարկման էր առանցել դեռ հարսանեկի օրվանից։ Ելակետ բլոգն առաջինն էր, որ ներկայացրեց Գուրգենի զոքանչին, ամբողջ համացանցը քննարկում էր նրա երիտասարդ լինելը։ Շատերը նաև մեկրաբանության դաշտում թողնում էին, որ զոքանչը ավելի երիտասարդ եւ գեղեցիկ է, քան իր աղջիկը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։